Նոյեմբերի 19-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կշարունակի գտնվել հարավարևմուտքից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, որը թույլ արտահայտված վիճակում մինչև նոյեմբերի 20-ը ներառյալ կպտտվի մեր տարածաշրջանում։ Հարավանյակային լուսանկարեցույց է տալիս, որ այս պահին հանրապետության մի շարք շրջաններ շարունակում են ծածկված մնալ այս ցիկլոնի հետ կապված անպամացության գոտով։ Այսպիսով այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին Հայաստանի առանձին շրջաններում սպասվում են կարճատև տեղումներ, լեռնային գոտիներում թացության տեսքով առանձին շրջաններում կդիտվի նաև մառախուղ օդի ջերմային ֆոնում և վաղը և առաջիկա 4 օրերին էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում մարզերում։ Շիրակում սպասվում են կարճատև տեղումներ, գիշերը մարզում կդիտվի 1-5 աստիճան սուր, ցերեկը 5-9 աստիճան տաքություն։ Կարճատև տեղումներ կլինեն նաև Կոտայքում, լեռնային գոտիներում թազցյան և ծնախառուն անձրևի տեսքով։ Լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 0-4 աստիճան սուր, ցերեկը 4-7 աստիճան տաքություն։ Նախալեռներում գիշերը սպասվում է 2-4, ցերեկը 9-11 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում առանձին հատվածներում սպասվում են կարճատև տեղումներ թազցյան տեսքով։ Գիշերը մարզում սպասվում է 0-4 աստիճան սուր, ցերեկը 6-10 աստիճան տաքություն։ Լոռի Դավուշ հատվածում կդիտվի փոփոխական անապատմություն, առանձին գոտիներում նաև կարճատև անձրև։ Լոռիում գիշերը սպասվում է 2 աստիճան սրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 10-13 աստիճան տաք է։ Դավուշում գիշերը պետք է սպասել 2-5, ցերեկը 13-16 աստիճան տաքություն։ Հանրագածոտում սպասվում են կարճատև տեղումներ, լեռնային գոտիներում թազցյան տեսքով, լեռնային շրջաններում գիշերը կանխատեսվում է 1-4 աստիճան սուր, ցերեկը 4-7 աստիճան տաքություն։ Նախալեռներում գիշերը պետք է սպասել 1-4, ցերեկը 8-12 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտի առանձին հատվածներում կդիտվի կարճատև անձրև առավոտյան ժամերին։ Առանձին գոգավոր հատվածներում սպասվում է նաև մառախուղ, Արարատում գիշերը կանխատեսվում է 3-5, ցերեկը 13-15, Արմավիրում գիշերը պետք է սպասել 1-3, ցերեկը 13-15 աստիճան տաքություն։ Հայաստանում սպասվում են կարճատև տեղումներ, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 0-2 աստիճան սուր, ցերեկը 2-5 աստիճան տաքություն։ Նախալեռներում գիշերը սպասվում է 2-5, ցերեկը 10-14 աստիճան տաքություն։ Սյունիքում փոփոխական անպամացությունը կպահպանվի, սակայն տեղումների հավանականությունը մարզում փոքր է։ Հովիտներում գիշերը սպասվում է 3-6, ցերեկը 15-17, նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան սրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 10-13 աստիճան տաք է։ Երևանում սպասվում է փոփոխական անպամացություն, կարճատև անձրև, գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 3-5, ցերեկը 12-14 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։